շատ մասերով ու շատ կերպերով առաջ վնե խոսելով Աստված հայրերուն հետ մարգարեներով այս վերջին օրերս իր որդիովը խոսեցավ մեզի հետ զոր ամեն բանի ժառանգ դրավ որ աշխարհն ալ ստեղծեց որ իր փառած լույսն է եւ իրեության բուն պատկերը որ իր զորության խոսքով ամեն բան կբռնե իր անձով մեր մեղքերը սրբելով բարձրերը Աստծո մեծության աջ կողմը նստավ եւ այնչափ ավելի եղավ հեշտակներեն որ չափ անոնց մե ավելի աղեկ անուն ժառանգեց Վասնզի հրեշտակներեն որու ուսավ երբեք դուն իմ որդիս ես ես այսօր քեզ ծնա եւ դարձյալ ես անոր հայր պիտի լամ ու անիկա ինձի որդի պիտի լա եւ դարձյալ երբ անդրանիկը աշխարհ կմցնե կսե Աստծո բոլոր հրեշտակներն ալ անոր երկրպագություն թողնեն եւ հրեշտակներուն վրայով կսե որ իր հրեշտակները հոգիներ կնե ու իր պաշտոնյաները կրակի բոց սակայն որդին կսե քու աթոռդ ով աստված հավիտյանս հավիտենից է քու թակավորության գավազանդ ուղության գավազան է արդարությունը սիրեցիր ու անօրենությունը ատեցիր Անոր համար, ով աստված, քո աստվածդ ուրախության յուղով ոծեց քեզ, քո ընկերներդ ավելի, եւ դուն, ով Տեր, սկիզբեն երկրի հիմերը դրիր, ու երկինք ու ձեռքերուդ գործն է, որոնք պիտի կորսվին, բայց դուն կկենաս ու կմնաս, ու ամենը լաթի պես պիտի մաշին, ու վերարկուի պես պիտի գալարես անոնք, եւ պիտի փոխվին, բայց դուն նույն ինքն ես, ու քու տարիներդ պիտի չպակսին, եւ հրաշտակներեն որու ուսավ երբեք, իմ աջ կողմս նստե, մինչև քու թշնամիներդ ոտքերուդ պատվանդան դնեմ, չէ որ անոնք ամենը սպասավորող հոգիներ են, որոնք սպասավորություն կղրկվին անոնց համար, որ փրկություն պիտի ժառանգեն։ Ես վստահ եմ, որ մեզանից որևէ մեկը ինքնաբերաբար այդպես ելավ եւ դնի չեգավ այստեղ։ Ես հավատում եմ, որ Աստծո հոգի առաջնորդությունն էր, որ այս երեկո ձեզի այստեղ եւ ինչպես միշտ ամեն օրերը ձեզ հավաքում է այստեղ։ Մի բան ունի ասելիք Աստված եւ մենք էլ մեր լսած բաներին մի քիչ ուշադիր լինենք։ Ուրեմն, ինչպես գիտեք, Եբրայեցի ստուգտն ենք սկսել սերդել։ Հավանաբար երկար պիտի դևի, միգուցե մեկ տարի կամ ավելի, մենք աշխատենք չբացակայել, որպեսզի կարողանանք հաջորդաբար մեզի հայտնված Աստծո խոսքից ճշմարտությունները իրար գաբել եւ լավ հասկանալ։ Դարձյալ ուրիշ առիթներով էլ խոսել ենք, որ այստեղ մենք եկեղեցի ենք հավաքաբար, այս շենքն էլ որպես եկեղեցի է կոչվում, Տերոջի ներկայությունն է, Եվ մենք Աստծո դպրոցի աշակերտներն ենք։ Այո, մենք աշակերտներ ենք, Աստծո դպրոցի աշակերտներն ենք։ Աշակերտին նախ եւ առաջ պետք է որ ինքը ինչ ունենա, գիրքը պետք է ունենա, իր թուղթը, մադիդը պետք է ունենա, որպեսզի այնտեղ գրանցի Եվ հարկ եղած դեպքում դանը դնային աշխատանքներ անի, դպրոց է էլի, դպրոց է, ինչ եք ուզում։ Աստծո դպրոցն է, մենք պետք է սովորենք, պետք է սովորենք Աստծո խոսքը, մենք ինչի համար ենք գալիս այստեղ, Աստծո խոսքը սովորելու համար։ Ես օրինակի համար մտածում եմ, որ Աստծո խոսքը, այս սերդողությունը հնարավորին սահմաններում շատ մանրամասնել, որքան որ դեր է գտա, մանրամասնել, Եվ մենք պիտի գործածենք ավելի բնագրային բարերը, որպեսզի մեզի ավելի լավ հասկանալի դառնա։ Հաջող թարգմանությունները մոդավոր բարերն են այդտեղ դրել թարգմանությունների մեջ, բայց երբեմն իմաստը փոխվում է, որովհետև հոմանիշներ չգան, ամենամոտ բարը դնում են, բայց երբեմն միտքը լավ չի հասկացվում։ Որպեսզի մենք լավ հասկանանք միտքը, պիտի աշխատենք բուն բնագրային բարերը մենք գործածել։ Օրինակի համար հին գդագարանը եբրայերեն է գրված բնագիրը, և նոր գդագարանը, որ մենք սերդում ենք, հունարենն է բնագիրը։
Եվ մեր սերդողությունը այդ ձևով պիտի ընթանա։ Ուրեմն մենք աշխատենք մեր փոքրիկ այսպես մի բլոկնոտի պես մի բան ունենալ, եթե հնարավոր է հաջորդ անգամ, ձեր մատիտը կամ գրիչ ունեցեք, ձեր ավետարանը ունեցեք, տեսնում եք ամերիկյան եկեղեցիներում երբեմն գրեթե բոլոր մասնակցողները ունեն, երբ քարոզիչը մի բան է ասում, մի համար է ասում, անմիջապես բացում են, կամ գրանցում են, կամ նույնիսկ ձեր ավետարանի կամ աստվածաշունչի եզերքը ամբողջ կարող եք գրել, մի վախեցեք, որ այն կմրոդվի, մրոդեցեք ոչինչ, գրեք, նշանակեցեք, ժամանակ կգա, գբացեք, այնտեղ կգարտակ և գհիշեք, շատ լավ բան է դա։ Ուրեմն մենք աշակերտի պես լինենք, այդ չեմ ուզում ասել, որ ես դասադու եմ, մեր դասադուն իհարկե Հիսուս Քրիստոսն է, մենք էլ ինչ որ իրենից սովորում ենք, ձեզի ենք փոխանցում, այդքան մի բան։ Ուրեմն եկեք մենք սերդենք Եբրայցից թուղթը, ինչպես որ հիմա եղբայրը գարտաց, առաջի գլխից պիտի սկսենք, և մենք, ինչպես Վարդան եղբայրը ասեց, մենք ունենք այդ թերթիկները, այս թերթիկները ամեն անգամ պիտի գործածեք, դեն չկցեք, ամեն անգամ պիտի գործածենք այս թերթիկները, որտև համար առ համար գրված է, թե մենք ինչ պիտի սերդենք։ Ամենակարևոր բաներից մեկը վերջի երեք կետերն են, պատկամը, Եբրայցից թղթի հետևյալն է. Հետադարձության ու հուսահատության դարմանը Քրիստոսի անձի ու գործի շուրջ ճիշտ ըմբռնում ունենալ է։ Հիմա երբեմն ասենք, ես անձամ չգիտեմ, դուք ոնց եք անում, գլուխս որ ցավի, եթե շատ ցավի, շատ սերչ ունեմ դեղի, բայց շատ որ ցավի, Թայլենոլ եմ վերցնում մեկ հատ, Թայլենոլ եմ վերցնում, որպեսզի գլխացավս անցնի։ Հիմա Քրիստոսը թողնելու, Քրիստոսից հերանալու, հավատքից հերանալու ցավը, ցավի դարմանը, ինչ է, հիմա գարտացինք։ Քրիստոսի անձի նկատմամբ լավ գաղափար ունենալն է, իմանալն է նրա արած և անելիք գործը, եթե մենք սկսենք լավ ճանաչել Քրիստոսին, այլևս մեզի ոչ իման չի բաժանի նրանից, մենք չենք հերանա երբեք հավատքից, պաշտամունքներից, եկեղեցից, մենք կմած կմնանք, կհարադևենք և վերջում էլ վստահենք, վստահաբար պիտի ասենք, որ մենք շատ ուրախ պիտի լինենք և մեր հույսի աբական մենք պիտի վայելենք, անպայման դերոջ հետ միասին։ Ուրեմն աստ թուղթի համարը, բանալի համարը Հիսուսի նայելն է, Հիսուսի նայենք մեր հավատքի առաջնորդին ու գադարողին։ Հաջող հավատացյալներ կան, որ ուրիշ ավելի փորձառու հավատացյալին են նայում, կամ իրենց հովիվին են նայում, տարբեր տեղեր են նայում, բայց մեր նայելիք միակ տեղը Հիսուս Քրիստոսն է, որտև Հիսուսը կարող է քեզ բահել, մարդիկ կարող են փոխվել, այնպես որ շատ քարոզիչներ են եղել, որ սխալ բաների մեջ են ընկել և գայթակղության պատճառ են եղել այն մարդկանց, որ նրանց հայացքը միշտ իրեն վրա է դարձրել և մեծ համարում են ունեցել և գայթակղվել են, բայց մենք ոչ իմ վրա, ոչ Վարդանի վրա, ոչ Մյուսի վրա, ոչ մեկին միտ չնայենք, մեր Փրկիչը Հիսուս Քրիստոսն է, մենք միշտ Հիսուսին հետևող պիտի լինենք, նա է մեր հավատքի առաջնորդը և գադարողը։ Վերջի գետը բանալի համարն է, ավելի լավ, ավելի գերազանց, ավելի առաջնային Հիսուս Քրիստոսը, գերազանց բոլորի վրա։ Այսօր, եթե դերը կամենա, մի քիչ խոսենք Հիսուսի գերազանցությունը մարգարեների նկատմամբ։ Եվ այս թուղթը շարունակ պիտի դա մեզի այն պատկերը, որ Հիսուս լավագույնն է, գերազանցն է, կարևորն է մարգարեների նկատմամբ, հրեշտակների նկատմամբ, Մովսեսի նկատմամբ և ամեն բանի նկատմամբ, Քրիստոս գերագայությունը միշտ պահում է, գերազանց է ինքը,
Belki or menk Kristos'i nayenk. Ուրեմն շատ մասերով ու շատ կերպերով առաջվան է խոսելով աստված հայրերի հետ մարգարեներով այս մի քանի բարերի վրա եկեք մի քիչ սերդողություն անենք ձեզ հետ միասին դեսնենք թե մենք ինչ կարող ենք այս բաներից սովորել հիմա կարող ենք ասել որ ինչ կա այնտեղ սերդելու շատ մասերով շատ կերպերով սկիզբեն աստված մարգարեների հետ խոսեց Այդ կամ բան, ինչ կա այնտեղ սերդելու։ Նրանք որ Բուդդան են պաշտում, Բուդդան մարդ է եղել եւ մերել է եւ գերեզմանը գա։ Նրանք որ Բուդդա են պաշտում, Բուդդայի վերաբերյալ նրա կյանքից առնված գրքեր են գրում։ Գրքեր։ Ասենք թե Եվ Բուդդան նստեց նավագի մեջ եւ անցավ գետի մյուս ափը։ Հիմա երկար բարակ մեկնաբանություններ են անում։ Նավագը ինչ էր, գետը ինչ էր, այս ափը ինչ էր, այն ափը ինչ էր, ջրից անցնելը ինչ էր, այն ինչ էր, եւ այսպես մեկնաբանություններ եւ բարապ բաներ։ Բայց ես ուզում եմ ասել, որ մենք երբ որ մեկնաբանություն ենք անում, բարերի վրա, խաղում ենք բարերի վրա, ավելի ճգուն ենք դարձնում, իմացեք, որ դրանք պարապ ու անպետք բաներ չեն։ Դրանք շատ կարևոր բաներ են, որ մենք կամաց պետք է որ այդ բաներին սովորենք։ Օրինակ հայերեն աստվածաշունչի մեջ, ավետարանի մեջ մենք կարդում ենք շատ մասերով։ Թերևս միգուցե չկարողանանք հասկանալ ինչ է նշանակում շատ մասերով ըստ հունարենի այսպես է գրված Պոլումերո նշանակում է շատ օրեր է նշանակում ուրեմն տեսնենք որ շատ մասերովից մի քիչ տարբեր է մեզ մոտ գրված է շատ մասերով բայց բնագրի մեջ գրված է շատ օրեր Երկար ժամանակ աստված խոսեց մարգարեների հետ հայրերի համար ուրեմն աստված խոսեց տարբեր ժամանակների մեջ խոսեց աստված եւ անշուշտ պետք է որ աստված որպես գիտակից եւ գերագույն անձնավորություն պետք է որ իր ստեղծածների հետ հարաբերության մտնի եւ խոսի շատ բնական է դա պետք է որ խոսի եւ աստված խոսեց շատ մասերով խոսեց շատ օրեր խոսեց երկար ժամանակներ խոսեց եւ հին գդագարանը մենք գիտենք որ 39 գրքերից է բաղկացած եւ նոր գդագարանը 27 գրքերից է բաղկացած եթե դուք այս բաները գրի առնեք ձեզ համար պատրաստի բաներ են դրանք։ Ուրեմն 5 գդագարանի գրքերը 39 գրքեր են։ Սրանք սկզբում բոլորը իրար հետ չէին անշուշտ։ Սրանք առանձին գրքեր էին, որովհետև նրանք տարբեր ժամանակների մեջ գրվեցին, չէ՞։ Առաջին գիրքը գրեց, ասենք, Մովսես Մարգարեն անաբադի մեջ գրեց առաջին 5 գրքերը, բայց վերջին Մարգարեությունը, որ Մաղաքիայի Մարգարեությունն է, մեր թվարկությունից 400 կամ 425 տարի առաջ գրվեց, Հիսուսից 400 տարի առաջ գրվեց։ Ուրեմն ծայրից ծայր 5 գդագարանը գրեթե 1500 տարվա միջումով գրվեց կամ մի քիչ ավելի գարջ, այդ ընդմիջումով գրվեց եւ գրողներն էլ տարբեր մարդիկ էին, տարբեր տեղեր էին ապրում, բայց ի վերջո ինչ եղավ, ամփոփվեց, հավաքվեց այդ գրքերը, Եվ դարձավ որպես մեկ գիրք։ Հիմա հրյաները նույն գիրքը ունեն, ինչ որ իրենք ունեն 5 գդագարանը, որոնց մեջ մեծ մասամբ իրենց պատմությունն է գրված, նույնն էլ մենք ունենք։ Միայն մի տարբերությամբ, որ առաջվա պես այսպիսի գլուխների բաժանված չէր, այսպիսի համարների բաժանված չէր, ինչպես որ հիմա տեսնում եք, եւ սա արվեց որպեսի
ընթերնելը, հասկանալը ավելի յուրին դառնա եւ քաչ քրիստոնյաներ, իմաստուններ, մարդիկ, հավատացյալներ նստեցին իրար հետ միասին եւ այս մեծ գործը իրենք կատարեցին։ Գլուխների բաժանեցին, համարների բաժանեցին եւ նույն ձեւով էլ հрьяները որտեգրեցին քրիստոնյաներից, իրենք էլ հիմա ունեն համարակալված, գլուխներով բաժանված նույն 5 դագարանը, որը բաղկացած է 39 գրքերից։ Անգանոն գրքեր էլ կան անշուշտ, որոնք դուրս են հանված, որտեվ չի փաստվում, չի վկայվում, որ դրանք Սուրբ Հոգեի միջոցով ներշնչված գրքեր են։ Իսկ մնացածը Սուրբ Հոգեի միջոցով ներշնչված գրքեր են, որ առաքյալները, մարգարեները իրենք գրել են։ Ուրեմն շատ մասերով ու շատ կերպերով, Պոլումերո շատ օրեր տարբեր ժամանակների մեջ այս 5 դագարանը գրվեց։ Շատ մասերով ու շատ կերպերով, ինչ է նշանակում շատ կերպերով, ըստ բնագրի Պոլուտրոպոսն է, այսինքն նշանակում է շատ ճամփաներով, դրոպո ճամփա է նշանակում, Պոլի շատ, շատ ճամփաներով, շատ ժամանակների մեջ գրվեց եւ շատ ճամփաներով, տարբեր ճամփաներով գրվեց գիրքը։ Օրինակ եմար ինչ էին այդ գերբերը, այդ ճամփաները, որով Սուրբ գիրքը գրվեց։ Ասված դեսիլտներով հայտնվեց, խորհրդապատկերներով հայտնվեց Աստված, արակներով, երազներով, նշաններով, նմանություններով հայտնվեց Աստված եւ այդ ձևի գրվեց, եւ Աստծո ծրագիրը հայտնվեց Աբակային, ինչ որ պիտի լիներ, այսինքն Աստծո փրկագործության ծրագիրը։ Ես ուրեմն ձեզ համար բավական բաներ պիտի գարտամ Աստծո խոսքից։ Հիմա նախ եւ առաջ կարդանք առաջին Պետրոսի առաջին գլուխ 9 համարից կարդամ. ձեր հավատքի վախճան ընդունելով, այսինքն ձեր հոգիների փրկությունը, որ այն փրկության համար փնդրեցին ու քննեցին մարգարեները, որոնք մարգարեացան ձեզի լինելու շնորհքի համար, եւ գքննեին, թե երբ կամ ինչպիսի ժամանակ կիմացներ իրենց մեջ եղած Քրիստոսի հոգին, որ առաջ կվգայեր Քրիստոսի չարչարվելը ու անգեհեդև փառավորվելը, որոնց հայտնվեցավ, որոնք ոչ թե իրենց, հապա մեզի մատակարարեցին այն բաները, որոնք հիմա ձեզի պատմվեցան նրանց ձեռքով, որ ավետարանը քարոզեցին ձեզի հոգով, սրպով, որ երկինքեն խրգվեցավ։ Ուրեմն նրանք, որ մարգարեացան Աստծո խոսքը, ում համար մարգարեացան? Մեզ համար մարգարեացան նրանք։ Աստված նրանց միջոցով մարդկանց խոսեց եւ առաքյալը ասում է, որոնց հայտնվեց, որոնք ոչ թե իրենց, հապա մեզ մատակարարեցին այն բաները, որոնք հիմա պատմվեցին նրանց ձեռքով մեզի, եւ այդ պատմված բաները մեզ ցույց էին տալիս Աստծո Աբակային լինելիք մեծ փրկագործության ծրագիրը, որպես մենք կարդանք ու դեղյակ լինենք։ Ռոմեացի 15:4-ի մեջ առաքյալը ասում է, ինչ որ առաջվան է գրվեցավ, մեր սովորելու համար գրվեցավ։ Օրինակի համար 5 դագարանը մեծ մասամբ գրված է հрьяների համար, հрьяական պատմությունն է։ Եվ այս մի բանը պետք է որ շատ հստակ լինի, 5 դագարանը, որ գրվեց, սա եկեղեցին չգրվեց, սա գրվեց ուղղակի հрьяներին։ Բայց այդ գրությունները գրվեցին, որպեսզի հետագային մեզի համար օրինակ լինեն, այսինքն խրատ լինելու համար գրվեցին։ Ինչու եմ ասում դա, որտև կան եկեղեցիներ, որոնք հետ հազարամյա հավատացող են, եւ սրանք Սուրբ գիրքը ասում են, բոլորը այլաբանություն են, այլաբանություն, ուղղակի բամը գրված չի ասում են։ Բայց մենք հավատում ենք, որ տարածի օրենք գրված է,
Եվ ինչ որ Աստված ասում է, տարածի օրեն էլ պիտի գադարվի։ Օրինակի համար մենք հավատում ենք, որ տարածի օրեն Քրիստոս պիտի վերադառնա եւ մի թակավորություն պիտի հաստատի երկրի վրա։ Եվ մենք այդ թակավորության մեջ Քրիստոսը պիտի վայելենք 1000 տարի։ Բայց նրանք, որ չեն հավատում տարածի օրեն Աստծո խոսքը, ասում են այդ թակավորությունը հոգևոր է եւ հիմա է։ Եվ սա շատ սխալ է, շատ սխալ։ Աստված բազում խոստումներ է տվել մեզի։ Եթե մենք այդ խոստումները բոլորը հոգևորացնենք, մեզի բան չի մնա։ Մեզի կմնա գիտեք ինչ։ Մեր բերանը օդը բացել։ Եվ ոչինչ չստանալ։ Հակոբոս Սարակյալը ասում է. Եթե դեսնես քո եղբայրը ասում է, սոված է, ինքը հագնելու շոր չունի, բան չունի, ասես գնա խաղությամ, գեր հագի դակացի ու բամը չդաս, ինչ կանես։ Եթե Աստված մեզի բաներ է խոստանում եւ ասում է, որ գիտեք, բամը չսպասեք առնեք, հա, լավ իմացեք, որտեղ իմ խոստումները սան էլ հոգևոր են։ Այդպիսի բան չգա։ Մենք հավատում ենք տարածիորեն Աստծո խոստումներին, որ պիտի իրականանան դրանք։ Ուրեմն ինչ որ մեզի մատակարարվեց, ինչ որ գրվեց առաջվանից, մեր սովորելու համար գրվեց, որպեսզի մենք գրքերի միջոցով մխիթարություն եւ հաստատ հույս ունենանք։ Ուրեմն շատ մասերով ու շատ կերպերով Աստված խոսեց մարգարեների հետ, մարգարեներով հայրերի հետ խոսեց։ Ինչ է նշանակում մարգարե, մի քիչ սրա մասին խոսենք։ Մարգարեներով խոսեց, ըստ բնագրի պրոֆիտիս է, պրոֆիտիս, անգլերեն պրոֆիտ են ասում, պրոֆիտիս է, այս բառը երկու բառերից է կազմված, առաջինը պրո բառն է, նախածանցի մեզ մի բան մնես սա, պրո բառն է, որ նշանակում է առաջուց, առաջվանից, երկրորդը ֆեմի բառն է, որ խոսել է նշանակում, պրոֆի մի կամ պրոֆիտ նույն բաներն են, ուրեմն ընդհանուր իմաստը նշանակում է առաջուց խոսել, ուրեմն մարգարեն նշանակում է առաջուց խոսող, սկիզբեն խոսող, այդ է նշանակում, ուրեմն Աստծո գամքը նախորոք Աբակայի համար ձանուցողներ են այս մարգարեները, proclamation, ինչպես անգլերենի մեջ գա, եւ այս pro բարով էլ մենք գիտենք, որ շատ բարեր կան կազմված, նույնիսկ անգլերենի մեջ էլ։ Օրինակ, երբեմն pro բարերը գործածում ենք, մենք ասենք, որպես նախածանց, որպես բար, ասում ենք, մի քանի բարեր գար մտքիս մեջից գնաց հիմա, հետաքրքիր է, ինչ որ է, ուրեմն մարգարե նշանակում է պրոֆիտ, սա խոսում է հայտնաբես մարգարեն, որևէ մեկից առաջ, ուրեմն առաջուց խոսող, ինքը չեղած բաները առաջուց խոսող մեկն է, բայց արդյոք մարգարեն ինքը ամենագետ է, որ խոսում է, իհարկե ոչ, ուրեմն սա նշանակում է, որ մարգարեն ինքը գործագից է Աստծուն, Աստված մարդկանց է կանչում եւ նրանց գործածում է եւ պատկաններ է տալիս, որպեսզի իրենք մարդկանց հաղորդեն, ուրեմն առաջուց խոսող պրոֆիտ այդ է նշանակում, որ Աստծո գամքը կամ ծրագիրը հայտնում է Աբակային չեղած բաները, դեր սկիզբեն խոսում է ինքը։ Մի քանի համարներ ձեզի կարտամ այդ մասին, օրինակ եթե կարտանք Եսայի մարգարեության ասենք 42 գլխի 9 համարը, այսպես է գրում, ասում է, առաջվան բաները ահա եղան և նորերը ես կհայտնեմ, անոնք դեռ չեղած ձեզի կիմացնեմ, դեռ չեղած բաները Աստված խոսում է և մարգարեի միջոցով
իմաց է դալիս հայտնում է ուրիշ համար գարտամ եզի 44-րդ գլխի 7-րդ համարը ես տենք այնտեղ ինչ է գրված Եվ հին ժողովուրդը հաստատել է սի վեր, ով գրծավ ինձի մեծ սայնդալու բատմել, եվ ասիգա ինձի համար կարգի դնել, թող զրուցեն գալու եւ լալու բաները, մի վախնակ ու մի զարուրիկ, միտե ես ձեզ այն ադենեն չգիտցուցի ու չզրուցեցի, իմ վգաներս դուք եք, ինձ մե ուրիշ աստված չգա։ Ուրեմն աստված ասում է դեր չեղած բաները, ես ձեզ առաջվանի չասեցի, Աստված ասեց, որ Նոին ջերեղեղով պիտի գործանեմ ես։ Եվ անձրև չէր եկել, բայց Աստված առաջվանից նախազգուշացրեց։ Եվ Նոյը հավատաց ինքը և իր ընտանիքով փրկվեց։ Ուրեմն բաներ կան, որ Աստված առաջվանից ասում է մարգարեների միջոցով կամ գրքի միջոցով, և նախորոք զգուշացնում է, ասում է Աստված, ես ձեզ առաջվանից չասեցի այդ բաները։ Գարտամ դեզի մի համար թվոց 12-րդ գլխից դեսեք ինչ է ասում Աստված։ Ուրեմն դեսանք Մովսեսը եղբայր ուներ Ահարոն անունով, որը քահանայբեկ եղավ հետո, եւ իր Մայրամ քույրը։ Իր եղբայրը Ահարոնը եւ Մայրամը հավակնեցին, հանդգնեցին Մովսեսի հանդեպ, ասեցին, որ ինչ ես դու քեզի բանը դեղ դրել, Աստված մենակ քու միջով ծով չխոսեց, մեր միջոցով էլ խոսեց։ Բա գարել էր դենց բան անել, իրենց եղբոր հանդեպ այդպիսի բան անել։ Եվ դեր էլ լսեց, եվ Մովսես շատ հեզ մարդ մներ երկրի վրա, եղած բոլոր մարդոց մի ավելի, ուրեմն Մովսես բան մնել չասեց, ասեց դե քույրս է, էլի եղբայրս է։ Եվ իսկույն դերը ըսա Մովսեսի և Ահարոնի ու Մարիամի, դուք երեքը դա ժողովքի խորանը ելեք, և երեք նա ելան, և դերը ամբիս յունով իջավ, ու խորանին դուրը գայնեցավ, և Ահարոն ու Մարիամ գանչեց, ու անոնք երկուք տալ ելան, և ըսավ անոնց, հիմա իմ խոսքս մտի գրեք, ասում է Աստված, եթե ձեզ մեկը մարգարե ելա, ես տերս ինքս դեսիկի մեջ կջանցնեմ անոր, կամ երազի մեջ կխոսի մանոր հետ, կամ զանազան գերբերով, իմ ձարաս Մովսես այնպես չէ, որ իմ բոլոր դանս մեջ հավադարիմ է, անոր հետ բերան ի բերան հայտնաբես կխոսիմ, և ոչ թե արագով, ու անիկա դերոջը գերբարանքը կտեսնե, ուստի իմ ձարայիս Մովսեսի դեմ խոսել ու ինչու չվաղցակ։ Եվ ինչ եղավ, Մարիամը բորոտ եղավ, Եվ բանագիս դուրս անեցին, և Մովսես իր համար աղոտ կարեց, և մեկ շաբաթ բորոտ մնալուց հետո ինքը մաքրվեց։ Ուրեմն ինչ ասեց Աստված, Աստված ասավ, եթե մեկը մարգարե է, ես ինքս ինքս դեսիլքի մեջ, երազի մեջ կամ տարբեր ձևով, ես կհայտնվեմ, կխոսեմ նրան, որպեսզի ինքն էլ ժողովրդին խոսի։ Մի ուրիշ համար գարտամ ձեզի, Այս համարները բոլոր կարևոր են, ինչ որ ես ձեզ ուզում եմ գարտալ, Ամոսի մարգարեությունն է 3-րդ գլուխ և 7 համարը։ Հիրավի դեր Եհովա բան մչներ, մինչև իր գաղտնիկը իր ձարաներուն, մարգարեներուն չհայտնե։ Ուրեմն Աստված բան չի անում, առաջ իր ձարաներին, իր մարգարեներին նրանց է հաղորդում, Նրանից հետո է Աստված գործում, նրանք են ժողովրդին հաղորդում են Աստծո կամքը, նրանք են մարգարեները։ Ինչպես մի քիչ առաջ կարդացինք Պետրոսի թղթի մեջից, նրանք մատակարարեցին ոչ թե իրենց համար, ապա մեզ համար, այդպես գրեց։ Եվ եկեղեցին Առաքյալը ասում է ինչի վրա հիմնված, Եփեսացի 3-րդ գլուխը գարտանք, 3-րդ գլուխ և 1-ից 9 համարի մեջ այդպես է գրված,
Ուստի ես Պողոս Հիսուս Քրիստոսի գաղափարը ձեզի հետ անոչներու համար դուք անշուշտ լսած եք Աստծո շնորհքին դնդեսությունը, որ ինձի դրված է ձեզի համար։ Ուրեմն նրա մի դնդեսություն է դրված Պողոսին Աստծո կողմից, որպեսզի ինքը հետանոցների քարոզիչ դառնա։ Թե ինձի այն խորհուրդը հայտնությունով ցուցուցվեցավ։ Այսինքն ինչ էր եկեղեցիի խորհուրդը, Աստված Պողոսին ցույց տվավ, որ ուրիշ դարերի մեջ մարդոց որդիներին չերևցավ այդ խորհուրդը, ինչպես հիմա հոգով սրբով հայտնվեց իր սուրբ առաքյալներին ու մարգարեներին։ Ուրեմն եկեղեցիի խորհուրդը Պողոսին հայտնվեց առաջին անգամ, և ինքը այդ խորհուրդը բացադրեց մեզի, թե ինչ է այդ խորհուրդի նշանակությունը կամ եկեղեցին։ Ուրեմն այս է մարգարեն, Աստված մարգարեների միջոցով խոսեց, մարգարեները խոսեցին այն գալիք փրկագործության մասին, Աստծո ծրագրերի մասին, նաև մարգարեները խոսեցին իրենց գեշ ճանապարհից, վատ սխալ ճանապարհներից դարձնելու համար, Աստված նրանց միջոցով խոսեց։ Ուրեմն մարգարեները առաջվանից խոսող էին, քանի որ գործագից էին Աստծո։ Երբ ասում ենք առաջին, այդտեղ պրոտոս բառն էլ գա հաջող Սուրբ Գրքի մեջ, որ առաջ է նշանակում, բայց սա ժամանակի առումով է, ժամանակի առումով, ինչպես որ Օվանու Մգրտիչը ասում է, նա ինձ մեջ առաջ եկավ, որտեղ ինձ մեջ առաջ էր, սա ժամանակի առումով է, բայց պրոֆիտները, որոնք առաջուց խոսեցին, նրանք ժամանակի մեջ խոսեցին Աստծո պատգամը, ինչպես որ իրենց հայտնվեց։ Առաջին տակավորած 9-րդ գլխի 9 համարի մեջ մենք կարդում ենք, որ մարգարեներին առաջ տեսանող էին ասում, տեսանող։ Ինչ է նշանակում տեսանող, մի բանը չեղած առաջուց տեսնում էին արդեն, սրանք տեսիլ տեսնող չէին, բայց այդպես էին կոչվում։ Օրինակի համար սրանք բոլորը ասում է Աստծո խոսքը, Աստծո խոստումը չարան իրենք, չարին, բայց հերու են տեսան և ողջ ունեցին։ Հին ուղտի հավատացյալները հերվից տեսան խոստումներ Աստծո, հերվից տեսան և ողջ ունեցին, նրանք հավատքով տեսան, հավատքով տեսան նրանք։ Ուրեմն մարգարեները տեսնող էին, գալիքը աբական տեսնող էին, որտեղ Աստված գործագից էր նրանց հետ միասին։ Շատ մասերով ու շատ կերպերով առաջվանե խոսեց Աստված հայրերի հետ մարգարեներով։ Մի քիչ էլ այս առաջվանե բարի հետ տեսնենք ինչ է սա։ Ուրեմն առաջվանե խոսելով, առաջվանե բառը փալյա բառն է հունարեն, որ հին է նշանակում։ Ուրեմն շատ մասերով գերբերով հին ժամանակները խոսեց Աստված, հին ժամանակները կամ հին օրերը Աստված խոսեց։ Մենք կարդանք Եսայի մարգարեությունից դարձյալ, ինչպես որ գարտացի ձեզի մի քանի համարներ, եթե գարտանք մենք 43 գլխի 9 համարը, լավ, դա գարտացինք, ձեզի գարտամ 44 գլխի 45 գլխի 21 համարը, դեսեք ինչ է գրված այնտեղ։ Քարոզեցեք ու զանոնք մոտեցուցեք, և անոնք մեկտեղ խորհուրդ ունեն, ասիգա ի սկզբանե ով գիցուց, այն ժամանակենի վեր ով պատմեց, չէ որ ես դերս, և ինձ մեզ ատ ուրիշ Աստված չգա, և ինձ մեզ ուրիշ ճշմարիտ Աստված ու փրկիչ չգա։ Ուրեմն ասիգա ի սկզբանե ով գիցուց, Աստված առաջվանե խոսեց։
Ձեզի մի համար գարտամ ես Հովաննու ավետարանից 13-րդ գլուխը Դեր Հիսուս Քրիստոսի խոսքերն են 13-րդ գլխի 19-րդ համարը Իմակմանե գսեմ ձեզի քանի որ չէ եղեր որբեսի երբ ըլլա հավատակ թե ես անեմ Ուրեմն ասում եմ սկզբին ասում եմ ձեզի Հիսուս որ երբ որ այդ ասածս կադարվի իմանաք որ ես նա եմ ու հավատակ ինձի Ուրեմն Աստված առաջվանից խոսում է որբեսի իր խոսքերի ստուգությունը մենք տեսնենք եւ հավատանք այդ խոսքերին Գործարակելոցից կարդամ ձեզի մի համար 3-րդ գլուխ 24 համարը Պետրոս Արաքյալն է խոսում Եվ միշտ 3-րդ գլխի 25 համարը 24 համարը ու բոլոր մարգարեները որոնք Սամուելը ի վեր խոսեցին այս օրվան համարալ իմացուցին Ուրեմն բոլոր մարգարեները Սամուելի ժամանակվանից խոսեցին Ինչ խոսեցին Հիսուս Քրիստոսի վրայով խոսեցին Եվ ասում է դուք եք այդ մարգարեների այդ խոսողների որդիները որ Աստված մեր հայրերի հետ խոսեց եւ Աստված Աբրահամի ասեց քու սերունդովդ պիտի օրտնվեն երկրի բոլոր ազգերը Ուրեմն առաջվանը խոսեց Աստված նախորդ խոսեց իր պատկանները մարգարեների միջոցով Դարձյալ վերցնենք խոսել բառը Աստված խոսեց մարգարեների հետ մարգարեներով հայրերի հետ խոսել բառը հայերենի մեջ գրված է խոսել բայց ըստ բնագրի գրված է լալեո լալեո բառն է այս բառը բարձրապես խոսել է ու անորոշ մի բան է աննպատակ խոսել է նշանակում աննպատակ խոսել Օրինակի համար մենք կարդում ենք Մարգոսի 7-րդ գլուխ եւ 37 համարի մեջ Մարգոս 7-րդ գլուխ 37 համարի մեջ դեսեք ինչ է գրված այնտեղ Ամեն բաները աղե գրավասիկա որ խուլերուն լսել գուդա ու համրերուն խոսիլ խոսիլ Ուրեմն լալեո բարա խոսելու անորոշ ձևն է բայց նշանակում է աննպատակ խոսել Համարը համար մարտը համարը կուֆո ունարեն կուֆո համար մարտը գոչվում է լալոս լալոս է գոչվում այսինքն խուլերը գլսեն լսել գդա եւ համրերուն խոսիլ համարը գոչվում է լալոս լալ բառն է դարձյալ լալեո գամ լալոս բառն է հիմա երբեմն մենք հայերս հունարեն ենք խոսում եւ մեր վրա լուրջ ունենք մենք ասում ենք լալերեն ես խոսում լալես այդտեղ խոսում լալոս չես ասում ենք լալոս լալավարի ես խոսում խոսել չգիտես ուրեմն համար դժվարախոս Եվ սրա շրթունքները բացավ որպեսի խոսի Ուրեմն լալոս նշանակում է համար մարդ որը խոսել չգիտի այդ է նշանակում Երբ լալոսը կամ խոսել չիմացող մարդը վերագանքնում է իր խոսելը այս դեպքում գոչվում է լալիսե լալիսե այդպես է գոչվում Ուրեմն ռուգասի Ավետարանի 11-րդ գլխի մեջ այսպես է այստեղ գրված է ու դև մը գհաներ անիգա համարեր այսինքն լալոս ու եղավ որ երբ դևը ելավ համրը խոսեցավ այսինքն լալիսե խոսեցավ լալիսե լալոս էր լալեր ինքը խոսել չգիտեր բայց լեզուն բացվեց
գրվեց լալիսը, խոսեց այս մարդը։ Ինչու եմ ասում, այս լալո բառն եմ ուզում մեկնաբանել, թե ինչ է նշանակում։ Որտեւ ասեցինք, երբ որ սկիզբեն ասված մարգարեների հետ խոսեց, գրված է բնագրի մեջ, լալեո բառն է, որը անորոշ կամ աննպատակ խոսել է։ Լալեոն գործածվում է շեշտելու համար խոսելու փաստը։ Եվ ինքը կոնտրաստ է, այսինքն հակապատկերն է չխոսելուն։ Լալեոն նշանակում է խոսել և շեշտվում է խոսելու փաստը։ Ուրեմն, երբ խոսքը վերաբերվում է նրանց Սուրբ Գրքի մեջ, որ խոսում են օդար կամ անհասկանալի լեզվով, նրանց ասվում է լալեո գլոսաս, լալեո գլոսաս։ Սա վերաբերվում է այս խոսքը լալեո գլոսասին, մենք կարդում ենք գործարակելոց 2:4-ի մեջ։ Ուրեմն լեզու խոսել է նշանակում, բայց լալեո բառը աննպատակ խոսել է նշանակում, անիմաստ խոսել է, որի մեջ իմաստ չի բարունակում։ Բայց ասված խոսեց մարգարեներին, այնտեղ նույնպես գրված է լալեո, բայց այդ չի նշանակում, որ Աստծո խոսելու մեջ նպատակ չկա, ծրագիր չկա։ Աստծո խոսելու մեջ ծրագիր կա մասնավոր և միտք է արտահայտում։ Բայց այդ միտքը բոլորը չէ, որ ընդունակեն հասկանալու։ Ինչպես որ խոսում են մարդիկ և չեն հասկանում լալեո գլոսաս և չեն հասկանում իրենց խոսած լեզուն, որտեղ նպատակ չկա մեջը, բայց Աստված երբ որ խոսում է, նրա մեջը ծրագիր կա, խորհուրդներ կան, նմանություններ կան, արակներ կան, և միայն որոշ մասով մարդիկ կարող են հասկանալ, և մեծ մասամբ մարդիկ չեն կարող հասկանալ, բայց Աստծո խոսքի մեջը խորհուրդ և իմաստ կա։ Օրենքի մեջ գրված է, որ օդար լեզուներով ու օդար շրթունքներով այդ ժողովրդին հետ պիտի խոսիմ։ Եսայի մարգարեությունն է, ես եզի գարտամ այդ տեղը, Եսայի 28-ը և 11 համար։ Հիրավյա ժողովրդի հետ չհասկացվելու շրթունքով և օդար լեզվով պիտի խոսիմ։ Ինչու համար, որտև խրատ խրատի վրա, քիչ մոն, և նրանք խրատ չընդունեցին, և ասված ասեց, այս ժողովրդի հետ ես օդար լեզուներով պիտի խոսեմ, այսինքն անհասկանալի ձևով պիտի խոսեմ, ոչ թե իր Աստծո խոսքը անհասկանալի է, որ նպատակ միտք չկա մեջը, այլ ոմանք պիտի չկարողանան հասկանալ, այդ է իմաստը։ Օրինակի համար, այստեղ նույն գլխի վերջավորության մեջ մենք այսպես կարդանք, 28 համարը, ասում է, «Վասնզի ասված գրթություն գուդա անոր, այսինքն սերմ ցանողին, ու գսորվեցնը, թե ինչ պետք է անե, քանզի արջնտեղը գամնասայլով չի ձեծվիր, չամանի վրա սայլի անիվը չի դառնար, հապա արջնտեղը գավազանով ու չամանը ծուպով գթոտվի, իսկ հացի ցորենը կգոխվի, բայց զանիգա միշտ չի ձեծեր, ու սայլի անիվը զանիգա չի գոդրեր, և ձիերը զանիգա չեն փշրեր»։ Այս ինչ բան է Տեր Աստված, ես ինչ ես խոսում։ Ասիգայալ զորաս տերոչմեն գել է, որու խորուրդը սկանչելի է, ու անոր իմաստությունը գերազանց է, Աստված ծածկաբար է խոսում, ասում է, այս իմասած բաներս խորուրդավոր բաներ են, սկանչելի բաներ են, նրա մեջ իմաստություն կա գերազանց, և ում որ թույլ դա, ասված նրանք պիտի հասկանան։
Եվ Հիսուս մի անգամ աղոթեց ասավ. Շնորհակալ եմ հայր, որ այս բաները իմաստուններից գիտուններից ծածկեցիր եւ դղայոցը հայտնեցիր։ Ուրեմն Աստված խորհուրդներով արակներով, նմանություններով, նշաններով, այդ բաներով մի խոսի, ոչ թե հավատացյալներին, անհավատների հետ մի խոսի, եւ մի չհասկանան։ Ուրեմն այդ բոլորը հավատացյալների համար չէ, այլ աբստամբների համար է։ Աստված երբ որ խոսում է նմանություններով, տեսիլքներով, երազներով, արակներով, նմանություններով, այդ բոլորը անհավատների համար է, հավատացյալների համար չէ։ Եվ այս բոլորը գրվեցին, ասում է Արաքյալը, որպեսզի մենք այդ բաները չանենք, ինչպես որ հրյաները արին, հապա նրանցից խրատ առնենք մենք, մեզի խրատ լինելու համար գրվեցին, որպեսզի մենք սովորենք։ Նույն բանը Արաքյալը եկեղեցին էլ գրեց, Գորընթացից թուղթի մեջ է գրված, ես եզի գարտամ 14-րդ գլխի եւ 20 համարից, դեսեք Արաքյալը ինչ է ասում. Եղբայրներ, մտքով դղաներ մի ելլակ, չարություն գիտնալու կողմէ դղա եղեք, բայց մտքով չափահաս եղեք. Օրենքի մեջ գրված է, թե օդար լեզուներով ու օդար շրթունքներով այդ ժողովրդի հետ պիտի խոսիմ, սակայն եւ այնպես ինձի մտիկ պիտի չնեն գսե դերը։ Ուրեմն լեզուները նշանի համար են եւ ոչ թե հավատացյալներուն, հապա անհավատներուն, բայց մարգարեությունը ոչ թե անհավատներուն, հապա հավատացյալներուն համար է։ Ուրեմն Աստծո խորհուրդները, մարգարեությունները, նմանությունները, այլագերբական պատկերները Սուրբ Գրքի մեջի, բոլորը հավատացյալների համար է։ Հավատացյալները իրավունք ունեն հասկանալու, նրանք կհասկանան, բայց նույն բաները անհավատները չեն հասկանա, որտեղ նրանց համար Աստված խոսում է որպես օդար լեզուներով կամ օդար շրթունքներով, եւ անհասկանալի են իրենց համար, որտեւ լալեո, այսինքն իրենց համար այդ խոսքի մեջ նպատակ չկա, իմաստ բարունակող բան չկա, բայց մեզ համար հասկանալի է, որտեւ երբ որ Աստված խոսում է, նպատակ եւ ծրագիր կա իր խոսքի մեջ։ Ես ձեզի մի համար գարտամ Եզեկելի մարգարեությունից, որտեւ ինչպես որ Եզեկելը ինքը Աստծո կողմից ասում է, որպեսզի ինքը այդ ժողովրդի հետ արագով խոսի, ինչպես Եսայի մարգարեացավ, թե լսելով պիտի լսեն, պիտի չիմանան, դեսնելով պիտի դեսնեն, պիտի չդեսնեն, որովհետև դեսնելը ուրիշ բան է, հասկանալը ուրիշ բան է։ Մենք հաճախ շատ բաներ ենք տեսնում, բայց չենք հասկանում, որտեղ մեր աչքերը փակված են, մտքի աչքը փակված է։ Եզեկելի մարգարեությունը 17-ի առաջի համարից կարդամ, եւ դերոջը խոսքի ինձի եղավ ասելով, որդի մարդո, Իսրայելի դանը հանելուկ պատմե ու արագ խոսե։ Աստված ասում է, գնա հանելուկ ասա նրանց։ Մենք երբեմն հանելուկ ենք ասում, չէ՞, ուտկան ամոր է, խվոսն ազավոր է։ Ասում է, գնա արագ ասա եւ հանելուկ ասա։ Եվ Արաքյալ մարգարեն գնաց եւ խոսեց։ Ով հասկացավ, ով հասկացավ, խոսածը ինչ էր, խոսածը ասում է Աստված, որ արձիվը եկավ, արձիվը եկավ մեծ թևերով, երկայն փետուրներով, գույնս գույն փետուրներով, եւ Եղևնի բարձր ջուղը արավ, եւ անոր ընձյուղներուն ծայրը փրցուց, եւ Զանեգա վաճառականի երկիրը դարավ, այնտեղ վաճառականի քաղաքը դրավ, եւ նրան դնգեց այնտեղ, եւ ջրեց, նա աջեց, եւ որոշ չափով բանիմը հասավ,
Հետո իր արմատները դեպի մի ուրիշ կողմ դարավ, այնտեղ էլ մի ուրիշ արձիվ գար, դեպի այն արձիվը գնաց, հույսը դրեց այն արձիվի վրա, բայց Աստված ասում է, որ նա իրեն օգուտ բերի չդա, որտեղ ինքը առաջինի հետ ուխ տարեց եւ ուխտազանց եղավ, եւ այդ մյուս արձիվը իրեն բերի չօգնի։ Դե գնա հիմա հասկացի, սա ինչ է ուզում ասել Աստված։ Բայց Աստված Մարգարեի միջոցով մեկնաբանում է, ասում է, սա Բաբելոնի թագավորն է, եկավ Իսրայելի թագավորը գերության դարավ, հետո իր սերունդից մեկը առավ թագավոր դարավ, հետո սա իր ուխտը ավրեց եւ գնաց Եգիպտոսի փարավոնի հետ ուխտ արեց, որպեսզի իրեն օգնի, նա էլ ասում է իրեն օգուտ բերի չդա, ինքը այն երկրի մեջ պիտի մեռնի։ Ուրեմն այս սևով Աստված արակներով է խոսում, մարգարեների միջոցով, նմանություններով է խոսում, տարբեր ձևերով է խոսում, երազներով, դեսիկներով, եւ դրանցով հայտնում է իր ծրագրերը, որ ապակայում պիտի կատարվի։ Մի ուրիշ արակ օրինակի համար, Եզեկիել 24-րդ գլխի մեջ է, տեսեք այդտեղ ինչ է ասում, 24-ի 3-ը, Բաբելոնի թագավորը բուն այս օրը Երուսաղեմ մտավ, եւ այն ապստամբներում դանը արագ խոսիս ու անոնց ասես, դեր Եհովա այսպես կսե, գացան դիր, զանիգա դիր ու մեջ նալ ջուր լեցուր, անոր գդորները, ամեն աղեկ գդորները, ազդրը, ուսը, անոր մեջ ժողվե, ու զանիգա անդիր ոսկորներով լեցուր, ոչխարներուն անդիրները ար ու ոսկորները, ոսկորներն էլ դագը դիզե, զանիգա խիս շատ երացուր, այնպես որ մինչև ոսկորներն էլ եպին։ Եվ այս արագը, այս նմանությունը Երուսաղեմի բնակիչների համար է, որ Աստված ասում է, Երուսաղեմը որպես կացա պիտի անեմ, դուք մեջը պիտի երակ, պիտի հալեք, պիտի ոչնչանաք այնտեղ, որտեղ Աստծո խոսքը չլսեցին եւ ապստամբեցին։ Ուրեմն օդար շրտունքներով պիտի խոսեմ եւ պիտի չհասկնան, այս խոսքը անհավատների եւ ապստամբների համար է։ Դեր Իսուս Քրիստոս 39 արակներ խոսեց նոր գդագարանի մեջ։ Դրա արակներից օրինակի համար, եթե վերցնենք Մատթեոսի մեջ հիշված սերմացանի արագը, այնտեղ բավական երկար արակներ խոսեց, օրինակի համար խոսեց, որ սերմ ցանող ելավ եւ ցանեց, եւ մի քանիսի ճանապարհների եզերքը ընկան, մի մասը քարոտ, մի մասը փշոտ տեղեր ընկան, եւ այսպես արակներով խոսեց, եւ ուրիշ արագ էլ խոսեց, ասեց, երկինքի թագավորությունը արդի մեջ պահված գանձի նման է, կամ երկինքի թագավորությունը նման է վաճառական մարդու, որ մարգարիտներ փնտրեց, եւ այլն։ Ուրեմն շատ արակներ խոսեց եւ չէին հասկանում, եւ աշակերտները մոդենալով ասեցին իրեն, ինչու համար արակներով կխոսիս անոնց, անալ պատասխան տվավ ու ասավ անոնց, անոր համար, որ ձեզի դրված է գիտնալ երկինքի թագավորության խորհուրդները, բայց անոնց դրված չէ, վասնզի ով որ ունի, անոր պիտի դրվի եւ պիտի ավելնա, եւ ով որ չունի, ունեցած նա լանգե պիտի առնվի, անոր համար արակներով կխոսիմ անոնց, որ գտեսնեն ու չեն տեսներ, գլսեն ու միտ չեն առներ։ Եվ ամենավերջը այստեղ 51-րդ համարի մեջ ասում է, ասավ անոնց Հիսուս, հասկացաք այս ամեն արակները, բաները, երբ որ արակները վերջացրեց, ասին անոր, այո դեր, եւ անիգա ասավ անոնց, անոր համար ամեն դբիր, որ երկինքի թագավորության աշակերտյալ է, նման է դանուդեր մարդումը, որ իր գանձեն նոր ուհի բաներ կհանե, ու երբ կատարեց Հիսուս այս արակները, անգե մեկնեցավ։ Ուրեմն տեսանք, որ միշտ էլ արակներով խոսեց, ինչպես 5 գդագարանի մեջ Աստված արակներով էր խոսում, օրդար շրտունքներով, այնպես էլ նոր գդագարանի մեջ Հիսուս արակներով էր խոսում, եւ լսելով լսում էին ու չէին հասկանում, բայց ասում էր, ձեզի դրված է, հավատացյալներին դրված է, որ նրանք հասկանան։
Հովաննու 10-րդ գլխից կարդամ ձեզի. Դեսեք այնտեղ Հիսուս ինչ է ասում. 10-րդ գլխի 6 համարը. Սկզբից արագը խոսեց, ասավ, այն որ դռնեն չի մտներ, ոչխարներուն բագը, ուրիշ տեղ գել է, անիկա գող ու ավազակ է, բայց այն որ դռնեն կմտնե, անիկա ոչխարներու հովիվն է, դռնաբանը կբանա անոր և ոչխարները անոր ձայնը կլսեն և այլն, չի երկարացնեմ, Հիսուս այս արագը ասավ անոնց, բայց անոնք չէին իմանա արդե, ինչ էր զոր իրենց կխոսեր, Հիսուս արագը պատմեց և բամը չհասկացան, ինչու, որտեղ չէին հավատում Հիսուսին, ասեց դուք իմ ոչխարներս չեք, իմ ոչխարներս իմ ձայնս կլսեն ու իմ ետևես կուկան, որտեղ դուք դեռնից չեք մտնում, դրա համար էլ ուրիշտեղ պիտի դուրս գաք, ուրեմն հաջորդ մի բանը որ ուզում եմ ասել, այս է, ես կարդամ ձեզի առաջին Կորինթացիս 2-րդ գլխից, առաջին Կորինթացիս 2-րդ գլուխը, և 7 համարից կարդամ, Աստծո ձաձուկ իմաստությունը խոսում ենք խորհուրդով, որ աշխարից առաջ սահմանեց Աստված մեր փառքի համար, զոր այս աշխարի իշխաններից մեկը չճանաչեց, եթե ճանաչած լինեին, փարաստերը չէին խաչի, ապա ինչպես գրված է, այն բաները, որոնք աչք չի տեսել և ագան չի լսել, որոնք մարդու սրդի մեջ չի ընկել, Աստված զինք սիրողների համար պատրաստեց, բայց Աստված մեզի հայտնեց իր հոգիովը, վասնզի հոգին ամեն բան կքննե, Աստծո խորունկ բաներն էլ, որտեղ մարդոց մե ով գիտցավ մարդու բաները, բայց միայն մարդու հոգին, որ իր մեջ է, նույնպես Աստծո բաները մեկը չգիտեր, բայց միայն Աստծո հոգին, իսկ մենք ոչ թե այս աշխարի հոգին արինք, ապա այն հոգին, որ Աստծո մե, որպեսզի մենք ճանաչենք այն բաները, որոնք Աստծո մե դրվեցան մեզի, զորոնք նաև գխոսինք ոչ թե մարդկային իմաստության սովորածրած խոսքերով, ապա հոգիի սովորածրածներովը և հոգևոր բաներն էլ հոգևոր ետ կհարմարցնենք, բայց շնչավոր մարդը, որ հոգին չունի, Աստծո հոգին բաները չի ընդունիր, վասնզի անոնք իրեն հիմարություն են, ու չի կարող իմանալ, վասնզի հոգևոր գերմով կքննվին, բայց այն, որ հոգևոր է, ամեն բան կքննե ու ինքը մեկեն չի քննվիր, քանզի ով գիտցավ դերոջը միտքը, որ անոր խրատ տվող ալլա, բայց մենք Քրիստոսի միտքը ունենք, հավատացյալը Քրիստոսի միտքը ունի, եթե մենք Հիսուսի հոգին ունենք, Հիսուսի միտքը ունենք և մենք կարող ենք հասկանալ, հիմա սա չի նշանակում, որ մենք ամբողջ գիրքը մի անգամից կարող ենք հասկանալ, պետք է աստիճանական զարգացում լինի, որովհետև երբ որ աշակերտը գնում է դպրոց, այդ փոքր դասրանից է սկսում են, ես ժամանակին փոքր դարիքից դպրոց գնացի, ձիլ, ողբոջ, գոգոն, ծաղիկ, հետո առաջի դասարան, այդպես էր, հիմա էլ այդպես է, հետո աստիճանաբար սովորեցինք, գրաջանաշ դարձանք, հետո ավելի խորը բաներ սովորեցինք, ուրեմն մեզ էլ նույն սիստեմով է դրված, բայց մեզի դրված է սովորել, մենք Քրիստոսի միտքը ունենք, իմաստություն ունենք, կարող ենք մենք Աստծո խոսքը սովորել և հասկանալ, եթե մենք հետամուտք լինենք, եթե մենք սիրենք Աստծո խոսքը, մենք կհասկանանք, այդպես այստեղ, երբ որ գրեց առաքյալը այս բաները, Կորինթացիներին գրեց դարձյալ, հաջորդ գլխի մեջ տեսեք ինչ է ասում, ես եղբայրներ չկարողացա խոսել ձեզ որպես հոգևորներու, հապա որպես թե մարմնավորներու, որպես թե Քրիստոսով դղաների ձեզի գատ կերցրի և ոչ թե գերագուր, որտև դեր կարող չեիք ու հիմա էլ դագավին կարող չեք, վասնզի դեր մարմնավոր եք, որտև դագավին ձեր մեջ ինչ կա, ձեր մեջ նախանց կա, հագարագություն կա, բաժանումներ կան, չէ որ մարմնավոր եք, ուրեմն սրանք հավատացյալ են, Սուրբ Հոգին ունեն,
Բայց դեր զարգացած չէ, դղաներ են, դղայական բաներ են անում իրենք։ Նրանք կերագուրի փոխարեն գաթ են ուտում։ Աստիճանական զարգացում պետք է նրանց, որպեսզի ի վերջո դղայության բաները մեկտի թողնեն եւ չափահաս դառնան եւ չափահասի մեծ էլ մտածեն իրենք։ Ուրեմն այս է այսօրվա մեր ուրեմն Սերդողյան յուտը։ Ես չգիտեմ, թե մենք որքանով հետամուտ եղանք այս բաներին, բայց մենք պիտի աշխատենք կամաց-կամաց դեզի բացադրել այս թղթի բարունակությունը, որպեսզի մենք սորվենք եւ ավելի ուրախ լինենք Աստծո խոսքով, եւ դերը ձեզ օգնի, եթե մենք ազատ պիտի լինենք, եթե հարցումներ ունենք, ազատ եղեք, չքաշվեք, թղթի վրա գրեք ձեր հարցումները, եւ հաջորդ անգամ գտակ ինձ, եւ ես ձեզի դարձյալ այդ նույն բանը, ձեր չհասկացած բանը կբացադրենք համարը, որպեսզի մենք ավելի լավ հասկանանք։